այսօրվա թեմայից մի փոքր շեղվեմ, ուզում եմ դուք ձեր կարծիքը հայտնեք, հա, եվրոպական միջազգային ատյաններից հայցերի հետ, կանչման հետ կապված։ Ճիշտ է, հիմա այս պահին այդքան ակտիվ չեն խոսում, բայց պարբերաբար ակտիվանում է այդ թեման։ Նկատենք, որ դա այսօրվա թեման չի, բայց ընդհանուր ասեմ, այո, այո, դա ազդելու է իհարկե, լրջորեն ազդելու է Հայաստանի, այսինքն Արցախի այն բնակիչները, ովքեր բռնի տեղահանվել են, նրանց իրավական պաշտպանության վրա։ Դրա համար մասնավոր խմբերի արդեն նպատակը պետք է լինի, որքան հնարավոր է շատ անհատական գանգատներ ուղարկել Եվրոպական դատարան, որովհետև վստահ չեմ, որ այս խաղաղության պայմանագրում իրավական պաշտպանության արդյունավետ, չեմ ասում մեխանիզմներ, նույնիսկ սկզբունքներ սահմանված լինեն։ Այդ դեպքում արդեն լրջորեն հարց կբարձրանա այդ պայմանագրի սահմանադրականության հարցի վերաբերյալ, բայց առաջ չընկնենք դեռ։ Բոլոր դեպքերում հիմա մեր խնդիրն է, որքան հնարավոր է շատ անհատական գանգատներ ուղարկել ոչ միայն Եվրոպական դատարան, այլև միջազգային տարբեր տրիբունալներ, որտեղ իմ կարծիքով Արցախի բնակիչները բռնի տեղահանված կմնան առանց իրավական պաշտպանության, եթե հույսը դնեն միայն խաղաղության պայմանագրի վրա։